Զգում եմ ինձ անարժան, թույլ չեմ տալիս ինձ ապրել լավ կյանքով։ Նիկ Վույչիչը առանց ոտքի և առանց ձեռքի 13 տարեկանում գիտակցեց մի պարզ բան. Աստված սխալներ չի անում։ Եթե Աստված ստեղծել է ինձ, ապա ստեղծել է իր իդեալական պլանի համար։ Աստված քեզ հետ սխալ չի արել։ Դու իդեալական ես Աստծո պլանի համար։ Խնդիրը նրանում չէ, որ դու քեզ ինչ-որ մի բան թույլ չես տալիս։ Դու կարող ես ունենալ ցանկացած կյանք և քեզ ոչ ոք հետ չի պահում։ Դու կապված չես, դու ունես ոտք և ձեռք։ Նիկ Վույչիչի մոտ չի եղել և չկա։ Կա միայն փոքրիկ միտք քո գլխում, որը խանգարում է քեզ, և իրականում այն էլ չկա։ Ինչպես մեծ փղին են կապում և ասում են, որ նա չփախչի, երբ նրան այդպես են դաստիարակել։ Նա չի փախչի։ Եվ այդպես էլ այդ թելը, միտքը, որը գոյություն չունի, քեզ պահում է լավ կյանքից։ Դե ստեղծիր այլ միտք և մի հավատա, թե ինչ կա այստեղ։ Ապրիլի 30-ին կլինի թրեյնինգ «Նոր ես, նոր կյանք» խորագրով։ Այս օրը հզոր էներգետիկական օր է նորը սկսելու համար և ազատվելու այդ բոլոր թելերից, որը խանգարում են քեզ ապրել լավ կյանքով։ Շտապիր գրանցվել։ Մասնակցելու համար մեկնաբանությունում դիր պլյուս։